Պատրաստում ենք թխված քաբլիթ քաղցր կաթնաշոռային միջուկով։ Ալյուրի հետ խառնում ենք փխրեցուցիչը, վրան ավելացնում մարգարին, թթվասեր և հունցում ենք։ Ստացված խմորը ծածկում և դնում ենք սառնարան մոտ 30 րոպեով։ Միջուկը պատրաստելու համար կաթնաշոռին ավելացնում ենք շաքարավազ, օսլա և ձվի դեղնուց։ Խառնում ենք, այնուհետև հարում բլենդերով։ Սառնարանից հանում ենք գունդը, բացում գրտնակով և շրջանաձև կտորներ ստանում։ Հետո դնում ենք միջուկը և փակում։ Ուղարկում ենք ջեռոց 170 աստիճանի տակ 25-ից 30 րոպե թխվելու։ Ցանկության դեպքում շաքարի փոշի ենք ավելացնում վերջում և վայելում շատ նուրբ և համեղ թխված քաբլիթները։